Սա ռังկերներին բանտարկեց։ Ինքը թռավ Հայաստանից հանգստանալու։ Մանրամասները թող Իրա angkերներն էլ իմանան։ 18.07.2021 թվական Media Room-ը գրում է։ Ըստ մեր հավաստի աղբյուրների, Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանը 3 մեկնել է Հայաստանից։ Ինչպես հայտնում է մեր աղբյուրը, Վահե Հակոբյանը մեկնել է Օդեսա հանգստանալու։ Թվում է թե արտասովոր բան չկա, բայց առնվազն Զավեշտալիա, երբ իրար հերթ չտալով Բերմանեն յետարկվում, Հայաստան դաշնքի անդամները նրանցից ոմանք կալանավորվում են, ոմանք ձերբակալվում, շատերին մեղադրանքի առաջադրվում, իսկ Վահե Հակոբյանը՝ մեղմասած, խաչք հaşելով բոլորի վրա, մեկնում է Իֆրեֆթե հանգստանալու։ Այս օրերին Ուժայինների կողմից Բերմանեն յետարկվել Վահե Հակոբյանի բազմաթիվ մտերիմներ, իսկ երեք Բերմանը ընթարկվել Վահե Հակոբյանի կնոջ քույրը, բայց անգամ դա չխանգարեց, որ բոլորին փուրը տալով Վահե Հակոբյանը մեկնի երկրից եւ ամենակարևորը սեփական հաճույքների համար։ Արայ Ильհամ, քես Բաքվում ձգնորսի գործամ տալու որ չսատ քես Սովից, Խաչիկ ասերյան։ Միասնական Հայաստան Կուսակցության նախագահ հայոց արտივներ կամավորական Ջոկատի հրամանատար Խաչիկասերյանը պատասխանել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարություններին, դրանում ասվում է. Խառնածին Ադրբեջանի սուլտան Իքնասիրա հարված Իլհամը անցած շփատվա ընթացքում հերթական զառանցանքով է հանդես եկել Զանգեզուրը, Սևանը, Երևանը ներկայացնելով իրենց պատմական եւ ጳጳական տարածքներ, որտեղ ես նրան պատած ցնորքերի շուտով վերադառնալու են ադրբեջանցիները։ Հայերից միջտ սարսափող եւ հայերի առաջ միջտ կզացող խառնածին ադրբեջանցի Էրդողանի Ստրուգիլհամ Դու կարծում ես, որ եթե 2020 թվականի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոեմբերյան հայ-ադրբեջանական հերթական պատերազմի առաջին ճակատամարտը, որը կազմակերպել էին Թուրքիան, Անգլիան եւ ԱՄՆ-ն, այսինքն ՆԱՏՕ-ն, 08-ին եղավ եւ գրավեցի Կարսախի հայկական պատմական տարածքները, ներխուժեցի Հայաստանի տարածք եւ Հայաստանի զինված ուժերի կողմից չժանանացած դիմադրության եւ դուրս չշփրթվեցի Հայաստանից կամ տեղում չհատկացրեցին ձեր հրոսակներին, ապա դու արդեն Զանգեզուրում, Սևանում, Երևանում ես եւ կնոջդ հետ զ Ձեր գլխավերևում թուրքական սադկած բայրագթարները Ձեր հանդիստ են ապահովում։ Իլհամ Հայրդ քեզ չի պատմել հինաւորձ եւ քրիստոնեա հայազգի անկոտրուն ոգու մասին, քեզ չի ասել, թե 20-րդ դարի վերջի 90-ականների սկզբից Ձեր ողորմելի բանակի զինորները, սպաները, կամավորականները, Ձեր բարոյալ լքված եւ վաղկոտ իշխանությունը հորդ գլխավորությամբ ինչպիսի հայրարակությամբ էին փախջում անտարտելի հայ ֆիդայաների եւ երկրապահների նորաստեղծ կազմակերպված հայոց ազգային բանակի արչեվից։ Թուրքիայի նախագահ Էրդողանի անձնական ղариքները բավարարող ծաղրածու 2020 թվականի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբերյան պատերազմի առաջին ճակատամարտը, որը ՆԱՏՕ-ի անդամ 600 հազարանոց բանակ ունեցող Թուրքիան անձամբ ղեկավարեց եւ հաղթեց, այդ ժամանակահատվածում հոկեբանորեն ճնշված եւ հոկեպես ցույցած հայկական բանակին մտածում ես, որ դու ես հաղթել, որ միհատել փորձում ես հայազգի անպարտելի ոգին ցույցնել არა իլհամ դու այդքան ապուշ չես տեսնում որ շուտով հայերի ヴォխերիմ թշնամի Թուրքիա կոչվող պետությունը պարակտվելու է պահպանելով միայն իր մայրաքաղաքը որ հորինված Ադրբեջան կոչվող պետությունն ուղակի ոչնչանալու է պահպանելով միայն Բաքուն իսկ Քրիստոնյա Հայաստանն իր անznazо հայրենիներով Ազատագրելու եւ վերականգնելու է իր պատմական եւ ապապական երկու տարածքները ասել է թե հայկական ամբողջ բարձրավանդակը քես հatkarցնելով ընդհանրը բաքվի մատույցներում ձգնորսի աշխատանք ара իլհամ բաքվում շատ շուտով սпасի արցախի մարտունին ճարտարը կյանքի գնով անարիկ պաշտպանած հայ արձիվներին եւ նրա հրամանատարին եւ վերջում իլհամ քեսը մուղարկում մեծ հայաստանի 2031 թվականի քարտեզը որտեղ ադրբեջանը հանդես է գալիս մեծ հայաստանի կազմում որպես ինքնավար մարս Իդե փիլհամդու ի՞նչ կապուշես որ հայազգի դարավոր բարեկամ Հայաստանի ռազմավարական միակդաշնակից Ռուսաստանի Դաշնության հարավային սահմանի հարևան լինելով ուզում ես Ադրբեջանում տեղակայել Թուրքիայի ասել է թե ՆԱՏՕ-ի ռազմակայան դու գոնե հասկանում ես որ բավական է միայն ռուսական անոթաչու ախոտնիկ S70 տեխնիկան օդ բարձրանա եւ Թուրքիան բայրակթարների հետ միասին եւ Ադրբեջանը ձեր ՆԱՏՕ-ի հետ միասին կհայտնվեք ծովերի հատակին խաչիկ ասեցի ան համոզմունքնա համոզ որ հապը պետքa լինի ոչ թե դե ռազմական դաշինք, այլ պետքa լինի միայն ու միայն ռազմական։ Այդ քաղաքական բլոկը կարելիա քաղաքական հարցերը, հա, կարելիա դիտարկել ապա շրջանակներում երկկողմանի հանդիպումների ժամանակ, բայց եթե հապը լինի զուտ ռազմական, դա ավելի հասկանալի ընդալելի կլնի թե ինչ գործ ներություն է ծավալում հապը նույս ասի արդեն որ ռազմակ քա այս քաական բլոկը պետքա հանվի եւ վերանայվի ուրեմն նորմատիվ բազա եւ այս կոնտեքստում լիներզիա լիներ այլ գենսեկ ուրիշ պատասխան մենք չենք ստանալու լինելու էր լինելու էր այն պատասխանը որը լինելու էր Դες արդեն նշեցի, որ մեր ոչ акցենտավորված քաղաքականությունը, паճառներից մեկը, երկրորդը դա հապկի ճկնաժամն է, որը որ արկայ նիանշանակ, հապկում ճկնաժամ կա։ Եվ հարաբերություն փչացնել Ադրբեջանի հետ հարաբերություն փչացնել Ա, հապտի շրջանակներում դեմեն գիտեն կա Բելարուսկա, Ղազախստան կա, Ղրգեստան, որ բավականին ծեր հարաբերություններ ունեն Ադրբեջանի հետ։ Այս կոնտեքստում հարաբերություն փչացնել Ադրբեջանի հետ ոչ մեկ չի ուզում։ Դրա համար պատասխանը եղավ այն, ինչ սпасելի էր։ Ա կարծիքով ասել նայեմ, որ սա իրենք որակեցին որպես սահմանային միջադեպ, որովհետև հիմա սահմանների ճշտում է կգնում եւ այդ իսկ պատճառով սա կարելի է որակել որպես սահմանային միջադեպ, թե ոչ։ Ոչ, սա ագրեսիա է։ Սա ագրեսիա։ Սա ագրեսիա է, միանշանակ սա ագրեսիա է, քանի որ միջազգային ընդունված ներխուժում է կատարվել Հայաստանի Հարաբերության միջազգային ընտանված սոմաներին, այսինքն որ ça երկու կարծիք չի կարող լինել, բայց հապկը հապկից մեծ սպասումներ էս առումով, էս կոնտեքստով ճարժի ունենալու։ Իսկ քանանը որևէ, որ, որ ինչ-որ ուրիշ կառույց կարողանա այս հարցը լուծել, ոչ հապկը կամ ստեղծվի ինչ-որ նոր կառույց, որովհետեւ մենք տեսնում ենք, որ կարծես հապկը իրեն արդեն սպառել է։ Չի սպառել։ Ճկնաժամի մեջ է ճկնաժամի մեջ է, չի սպառը։ Ես ինչի՞ եմ ասում, որ պետք է նորմատիվ բազան վերանայվի, պետք է վերանայվի ինչու ոչ կազմը, հա։ Այսինքն հապկի գլխավոր խնդիրը կայանում է նրանում, որ մի պարտընորը մյուսի համար թափածիկ չի։ Կա դե կամաձայն, որի եթե մի պետության վրա, ուրեմն հարցակում է գործում այլ ինչ որ X պետությունը, ապա բոլորը պետք է աջակցեն այդ պետությանը։ Սա ես համարում եմ անհետետություն։ Անհետետություն այն պատճառով, որ նախ եւ առաջ պետք է հասկանալ, ինչ աջակցության մասին է խոսքը։ Սա պետք է հստակեցվի։ Երկրորդը, եթե այդ դիֆերենցիան լինում ասենք ֆինանսական, հումանիտար կամ միայն ռազմական, այսինքն որ օրինակ Հայաստանը իմանա Բելարուսից ինքը ի՞նչ ակնկալիք պետքա ունենա։ Ռազմական ակնկալիք չի կարող ունենալ։ Ղազախստանից ի՞նչ ակնկալիք կարող ունենա։ Ռազմականը Ադրբեջանի արումով է, բացառվում է։ Որովհետև կան շահերի բախում։ Բնականաբար, բնականաբար դրա համար պետք է այդ թափանցիկությունը ապահովվի։ Դա վատ չի, դա նաաբար շատ լավա։ Ա ինչ վերաբերում է նոր կառույցներին, չեմ կարծում, որ դա տեղին է։ Ինչ վերաբերում է, եթե դուք սենց ակնարկեցիք ՆԱՏՕ-ին, եթե ինչ որ այլ կառույց, հա, ասացիք, բացարվում է